Ոստանովսկին էր ասնում մանկնայինը և հավացը կայացար և տեսնում է կարարատ Արմենյան հասնում է նպատակին թվաստ արդեն մտանգը անցավ ու իվայլ Դիմիտրով ասում է չէ Արցախը հիմնականում պետք է ատացեք եվ ասպեկ անգամ երկրորդ հարակում իրոր ինչնակ և Արցախի խաղացողները եմ ամաստինապես Էմիլ Եղիրազարյանը կնդարտում արկում է տեպի տուգան այն հրապարակ հավաս տարպասին և մեկ-մեկ պատասխան կնդակը երկրորդ խաղակեսում խպում է հիմա Արցախի ֆուտբոլիստները ու այստեղ կարծում եմ որ Արարատ Արմենիայի պաշտպանները ուղղակի հայացքով են հետևում թե ինչ չէ տեղի ունենում տուգանային հրապարակում ու նրա մատուցիկներում եթե չեմ սխալվում Հովանես